սպառողը ինչ կապ ունի այդ ռևոլյուցիան հետ։ Մենք գնացել ենք, բայց դա սպառողը իրա ինչով է ազդել։ Ինչով ազդել։ Ես ոտ։ Չէ, հարցը ինչով ազդել։ Ճանաչողական ուսուցողական այցեր, որը կազմակերպել է եւ մենք բյուջեի գումար չենք ծախսել, գնացել ենք ու զորել եկել ենք ոտ բան կա տեղ։ Հանձնաժողովի ժողովի անդամները հաջողակեր նմանացիր կատարում։ Դե ըստ անհրաժեշտության, եթե հրավերներ են լինում, տես բազմաթիվ USAID-ի կողմից են լինում, համաշխարհային բանկի կողմից են լինում, ասիական զարգացման բանկի կողմից են լինում, ոչ միայն հանձնաժողովին, ամբողջ պետական ապարատը նման մասնավոր ընկերություններ են երևի լինում, ես չգիտեմ, ես ուզում ասեմ, այդ գործիքները որևէ ազդեցություն չեն կարող ունենալ սակագների կամ սպառողների վրա, որովհետև այդ բոլոր սակագները հաշվարկում են կամ տվյալ դեպքում գործող իրավակարգավորներով պայմանագիր կամ մեթոդոլոգիաներով, որոնք բաց են։ Դուք հիշում եք, որ մենք սակագին սահմանենք եւ հարային քննարկում չլինի։ Հիշում եք, որ մեկը մի առաջարկություն անի ու եթե դա ընդունելնի, չընդունվի։ Չկա այդպես բան, եթե մենք ինչ-որ խնդիր ենք տեսնում, բարձրաձայնում ենք միանշանակ։ Ավելին, եթե մենք խնդիր ունենք, դուք պատկերացնում եք, որ մենք այս ամբողջը կարող ենք չհրապարակել։ Հիմա ես ինչ-որ ես պատմում եմ, փաստաթղթավորված, մեկ այքում տեղադրված է։ Ավելին ասեմ, նույնիսկ կորուստները ազդեցություն չունեն սահագնի վրա։ Կորուստների մեծությունը ջրում ջրամատակարարման ոլորտում, ըստ գործող պայմանագրի, որևէ ազդեցություն չունեն սահագնի վրա։ Այսինքն չկա որևէ գործիք, որ կարողանալ մեզ շահագրգռել, մենք որևէ ազդեցություն ունենք նվազ կամ ավել լինելու սակագների չափի ջրամատակարարման ոլորտում։